Բարև ձեզ, մի ոպա, հեսա կմիանանք։ Մեկ վարքյան մեկ հատ մյուս էջերից էլ դնեմ, sorry։ Okay, բարև ձեզ, ողջունում եմ ձեզ։ Շնորհակալ եմ որ միանում եք, այսօր ճիշտ ասած չէի ցրագրել առհասարակ լայվ անել, որովհետև այս շփոթը բոլոր արձերծումները բավականին ընթերցակ թեմաներն հատկապես տարածաշրջանային հատվածը շարունակաբար ներկայացրել եմ, որ որքան մտենում է պաղեստինյան անեքսիայի խնդիրը, որը իրականում գլխավոր պատերվակներից մեկն է, Իրանի դեմ հարցակում սկսելու առումով։ Ամ ինքան ավելի ճնշումը Արցախյան հիմնախնդրի վերաբերյալ եւս ավելանալու է, հավելվելու է։ Ամ և տարբեր բնույթի մոտիվների շարք ենք մենք տեսնելու մենք տեսնելու ենք Ադրբեջանի անկախ հագوشակելի որոշակի վերաբերմունք ամեն ինչի հանդեպ պատահական չէ որ անցյալ շփնո այս շափաթ իրենք երկու օր առաջ այդ արություն արեցին դատაბանելով ՀԱՀԿ խմբի համանախագահողներին, որ նրանք են պատճառը, որ բանակցությունները փակուղեն մտել Ալիևյան բողոքներ դա, դրան նախորդեցին Ա, ադրբեջանական պաշտպանության նախարարի այլ ն, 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 նույն Ալիևի, Ալիևի օկնականի եւ այլ եւ այլ embավականին ռազմաշունչ հայտարություններ, որոնք հիմնականում շարունակում են մնալ անարդյագանք մեր Թավշե իշխանության կողմից որի հիմնական մոտիվը կերկնում է միջուոր խաղացիությունն է, շատ աբստրակտ ձևով, հրաժարումն է մեր բանակցային գործընթացի որոշակի տարերից, որոնք որոնցից կարևորագույնն ապրիլյան պատերազմից հետո Վիենայ, Մինսկի, sorry, Վիենայ, Սանկտպետերբուրգի եւ Ժնեվի համաձայնություններն են, որոնք միջազգային վերահսկման հետաքրքիր վարիացիաներ էին դրամադրում առաջնագծին եւ դե ֆակտո ճանաչում ապահովում դրանով, ինչի հետեւանքով Ալիևը լացեր լինում, պատը-պատը ընկնում, որ ինձ պատին են սեղմել, ինձ ոչ այլ ոչ մի այլ հնարավորություն չի մնում, բացի ճանաչելուց, բացի այսինքն կարքավիճակի հարցը առաջնային ձևով անդրադառնալու ճանապարհից ուրիշ ելք ինքը չեր կարողանում գտնել եւ ինքը այդ երկ, երկը գտավ է սորոսոզ ավրիկների իշխանության մերելով այնտեղ ներդնելով ես շատ эсպես մեծ ուրախությամբ եմ ուզում նշել չնայած շատ ցանր իրենց աշխատանքը որ մեր առաջնային ամ որ մեր առաջնագծի վրա մեր զինվորները կարողանում են թուրքական արդեն երրորդ ադրբեջանական երրորդ հարցակումը հետ մղել առանց զոհերի ադրբեջանական պաշտպանության նախարարության կողմից շարունակաբար գնում է ապատեղեկատվություն նրանք են առաջին հաթել մեր առաջնագիծը եւ այդ հատվածը այգեպարի դիրքերը որտեղից մենք մերոնք հետ են մղում ադրբեջանցիների հարցակումը ան այնտեղի պատասխանատունը այնտեղի ն կոորդինացնող անձը գեներալ Խաչատուրովի ворթին է եւ ինչ հատ հետաքրքիր կլիներ լսելու այս թավշա ոլոր փողոց փակածների մերժացների եւ հապկի այդ մեր հարաբերությունները խզած գեներալ Խաչատուրովի հասցեին աղտեվ աղտե շփրտողների հայտարություններ այս առումով ես հիմա ռազմական էլեմենտներին չեմ ուզում անդրադառնամ ես ուզում եմ ձեր ուշադրությունը հราวիրել այն հանգամանքին, թե ինչպես են արձագանքում մեր Թավշիա իշխանությունները այսօրվա իրադարձություններին։ Շարունակական օրինաչափություն է առաջացել երկու տարի է, երբոր մեր Թավիշը ոչ մի կերպ չի արձագանքում թուրք-ադրբեջանական ագրեսիվ հայտարարություններին։ Ագնեի մակարդակով միշտ ուշացած են գալիս հայտարությունները, հնչում են խոսնակի Բերանից։ Պաշտպանության նախարարը շատ հազվադեպ է որևէ արտահայտություն անում, հայտարություն անում։ Արտգորս նախարարը շատ հազվադեպ է հայտարություն անում։ Նիկոլը միայն կամուֆլաժ բաճկներ է իր կնոջ հետ կազմակերպում, իչոր տենց համաներձ գյուղում գնում երևում են, երբ որ իրանք տողուն են, իրանք այցելել այց լինում, հիմա տղան հետ է եկել։ Եթե որ գնում են եւ այդ թիկնազորով իրանց տղան պետք է գնալ արի 리조թում, իրանոնողների այդ հաց ուտելու եւ այլն եւ այլն 12 ամենագնացների մեծ շարասյունով, թիկնազորներով եւ այլն եւ այլն շոուներ սարքելու կամ սարքելու, կամ ֆլաժներ հակնելու ինչու որ այդպես կանայք եւ տղամարդիկ իբրև թե հավասար են տենց շոուներ սարքելու անկապ տեղը տենց նկարներ մեկել բանն է, մեհրի բանն է տենց մարդու հետ կամոֆլաժ հակած գնում են տեղ ընդեղ երևում են բան այս հիմարություններով զբաղվելուց իրանք ինչ որ է տենց հայտարություններ անում որ բնականաբար իրանք ոչ մի տենց պրոտոկոլային օֆիցիոզ ներազդեցություն չունեն իրանք միջազգային հանդրության համար ոչ մի բան են որտեվ դա ուղված է ներքին զոնբոլեսարանին ու տենց ոչ մի բան էլ չի անում ես իմ ուզում եմ անդրադառնալ այսօրվա կեսորին կատարված ՊՆ հայտարարությունը եւ ուզում եմ ծեր ուշադրություն հրավիրել մի այսպես բառակապակցության, որը գոյություն ունի այս հայտարարության մեջ։ Մեկ առկյան։ Խնդրեմ։ Աշխանության նախարարության խոսնակ Շուշան Ստեփանյան հայտարարում է կարևոր այսօր ժամը 12:30-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի զինտարայողները մեզ համար անհասկանալի պատճառով Ուազ մագնիշի ավտոմեքենայով Տավուշի ուղությամբ պետական սահմանը խախտելու փորձ են կատարել, ընդք շարունակվում է որ մերոնք հետ են մղել եւ այլն եւ այլ։ Գներեք ո՞ն է ձեր համար անհասկանալի պատճառը։ Ինչ է նշանակում անհասկանալի պատճառ։ ասենք Ուկրաինան հարցակվի, կարելի ասել անհասկանալի պատճառ, չե՞։ Ո՞տեւ է չենք սпасում։ Դուք ուզում եք ասել, որ դուք չեք սпасում։ Ինչու որ տենց օպերատիվ կապի մեջ եք ադրբեջանցիների հետ ու դուք չեք սпасում։ Իրանք ձեր քիրվաներն են, իրանք ձեր եղբայրներն են։ Մյունխենից հետո ախբերացել եք։ Հա, Վիենայից, Սանկտպետերբուրգի, Ժնևի պայմանավորվածությունները աղբանոց եք գցել։ Նիկոլի զրոյական կետը իր ախմախ 5 կետերը Մյունխենի հայտարակությունից հետո ինչու որտենց բան են նշանակում։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը չի հասկանում, ինչ պատճառով է Թուրքը սահմանannouncedում առաջնագից անցնում։ Օհրետանիներով 120-122 մմ դրամաչափով հարձակումա կատարում ու տանկայի տանկերի ցարկերով նայվ Մովսես գյուղի ուղությամբ կրակում։ Դուք չգիտեք դրա պատճառները, չեք հասկանում պատճառները, անհասկացող եք։ Միկոլի պաշտպանության նախարարությունը անհասկացող է, ես դուք տհասեք։ Ու ի՞մց ասումը շատ արդարացի է, որովհետև այս պայմաններում գիտեք ուրիշ ինչ է եղել։ Առաջինիսկ, առաջինիսկ այս հատվածը, երբ որ իրենք հանում են սահմանը, իբոր հանում arachnacիցը ադրբեջանական ՊՆ-ին պատկանող խուայզիկը իր մեջի տայզիկներով։ Իրանք ոչ թե մեր խաղասեր նույն վախвороած աչքերով զինվորներն են, որոնք եկել են, որ մեր զինվորներն են իրանց դեմ հարում ոչինչի կը ռվեն, հետո տենց դուք տենց հակնեք բամպուշտի ծարտ զարքած զարթերով գնա Գանդիանակ ու Նոբելյան ստանաք։ Իրանք գալիս են կոնկրետ հասկանալի նպատակներով, դրա համար անհասկանալի է իրանց նպատակը։ Անհասկանալի էր ադրբեջանական ապատեղեկատվությունը, առաջինից գварկյաներից դուք հետևեք ինչպիսի հայտարարություններ ինչ շխթայով ադրբեջանցիներն են արել։ Ո՞ն դա վնման պայմաններում դու պետքա բռնագրավես պետք պետք ու այդ ուայզիկը դու պետքա նկարես դու պետքա տեսան նկարահանած ունենաս այդ ուայզիկի առաջնագիծ անցած պահը այդ վարքյանը ու դու պետքա դա անմիջապես բոլոր քո Համապատասխան մարմինների կառույցներից, այսինքն Արցախի Հանրապետության Նախագահական Պաշտպանության Նախարարություն, Արտգորս Նախարարություն, այն ստյուպիդ ԱԺ 89 հոկանոց حيواناتներից բաղկացած, բոլորը միահամուր մեկ ցայնով միևնույն ժամանակ, առաջին իսկ հարցակման պահից օպերատիվ կերպով Պետք է բոլոր միջազգային մարմիններին հայտարարեն, որ ահա այս կողմը խախտեց զահմանը եւ այլն եւ այլն, որ նման իրադարձություններում շատ կարեւոր է ով առաջինը խփեց ահազանգը։ ՀՀԿ համանախագահողները պետք առաջինը, է լինեին ամենաառաջինը, որոնց այդ կապնվումը արդորց նախարարությունը։ Արդորց նախարարությունը դեռevs հայտարություն չի արել։ Մարտի իր խանութը բացելա ու տենց անկա։ Կոկոնն էլ երևի փխմելի մեջ է։ Ո՞ր են գերագույն գլխավոր, եսիմ ինչ գրողուսալ, ես ցավ, որ այտենց հակնում ֆրֆրում ես։ Որտեղ է։ Խմուկ քնուկա, որտեղ է գրողի ջանդամ, ինչի ոչ մի հայտարարություն չկա։ Ինչպիսի հայտարարություններ, ինչպիսի հաջորդականությամբ եւ ինչպիսի բովանդակությամբ որ տալիս է Հայաստանի Հանրապետության իշխանությունը նման պահերին, այդպիսի հաջորդականությամբ եւ ինտենսիվությամբ էլ ռեակցիա է տալիս միջազգային համապատասխան մամուլը։ Ի՞նչ կարելի թողնել, որ պեսի հակառակորդ կողմը, հա կրկին անգամ առաջնագիծը խախտած հակառակորդ կողմը, առաջինը Ահա զանգի առաջինը լինի որ նման հայտարարություններ է տարածում Պաշտպանության նախարարությունը գրել է անհասկանալի պատճառով Ինքը չի հասկանում Ադրբեջանը ինչի է հարցակվում Այդ անողնաշար հայտարարությունները, որ Արդգորսի նախարարությունն է անում, երեկ էլ ինչ որ տենց ՅՈՒՆԵՍԿՕ-ի հեքիաթի մասին էր պատմում այս Սոֆիայի կապակցությամբ։ Էդը լավ անհասկանալի պատճառ։ Շատ անհասկանալի է, որ թուրքերը եւ ադրբեջանցիները ռազմական համագործակցության ավելի ընդլայնված ծավալների են հասել, որ ադրբեջանը դարձել է Թուրքիայի Tier 1 էներգամատակարարը։ Հա՞, շատ անհասկանալի էս պատճառ։ Դուք չեք հասկանում։ Մենք ստեղ նստած, այնքան ենք հասկանում, երկու տարի չենք կարող քենք։ Դուք ինչի՞ չեք հասկանում։ Հիմա ես ձեզ կարծում՝ շատ հրաշալի ձևակերպված Էդուարդ Շարմազանովի կոչը, կոչը չէ, ինքը շատ հրաշալի ստատուս ագրել, շատ հրաշալի ռեակցիա է տվել։ Խնդրեմ, ոՏավրապես մեկ ժամ առաջ է սա գրվել։ 2016-ին ապրիլյան պատերազմի ᱥանձազերծած Ալիև կրծսերի հրոսակախումը այսօրվանից հերետակոծում է Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի դիրքերը։ Ալիևը հերթական անգամ ցույց է տնում իր ողջ ռազմատենչ ու տմարթի էությունը։ Տեսնես մարտի 1-ը հիմա էլ գասի, թե նակառուցողական է։ Ադ դրամը երբ ինքը պետքա արտնանա, ինքը պետքա սթափվի։ Չի գիտեմ՝ այդ լիմոն տվեք, լիմոնի շերտ, մի քեսի վրա շաքարի փոշի եկ ծապում, այն մի քեսի վրա սուրճի փոշի ու տենց խծկում եք իրա այ այդ տաբլետ կա խեղտ ու ուղերի բերանը։ Որ ինքը արտնանա։ Ո՞վ է ձեր գերագույն գլխավոր հրամանատարը շիզիկը։ կգիտակտիվ ռազմգովի պետք է համախմբվել ընդեմ պանթյուրկիզմի սպառնալիքի ինքը չի տեսնում պանթյուրկիզմի սպառնալիք իր ղեկավարած պնեն ասում է ես չեմ հասկանում այս պատճառներ իհարկե անհասկանալի է ทավշա պնո ունենք մենք հիմա ածնելա ทավշա դարձել այսօր ածի դոբլեսնի войինները ոստիկանութի ոստիկանության այդ միասին զգնագող բռնելու են գնացել մեր ածն դրանով է զբաղվում Իսկ դիրքը ᐸոումը գեներալ Խաչատուրեվը։ Ուրեմն լսեք, حيوانներ ձեռքի արավուզի ու չգիտեմ Թավիշի حيوانներ։ Եթե դուք փորձեք այս գեներալներին կպնել, իրանք չլնեն, չգիտեմ ինչեր լնելու։ Այդ ձեր ᐸխմել խմած անկաց վիճակների պայմաններում իրանք են ամեն ինչը իրականում ᐸում։ Թուրքը <túrki> իմա Ձեւը բрақ շիկը միածրած գորումը երևի Սևանից, Արալզնատանը, երևի տենց լճի տենց դուսկղար կoverlineվ իրանց էտ օպերատիվ կապ պահպանող ու իրանց քիրթ ու գրագետ համարող Նիկոլին։ Որ գրողի ջանդամնես حيوان։ Ձեզ դուրա գալիս էս վիճակը։ Ոնչ որ կորոնավիրուսն է կառավարում, տենց էլ այս վիճակն է կառավարում։ Ժամանակ դ եգիտաքցել որ հայրենիքը բոլորինս է իսկ հայրենիքի պաշտպանությունը բոլորի սրբազան պարտականությունն է։ Նա ճունի սրբազան պարտականություն։ Պարոն Շարմանա Շարմազանով ջան ու մնացած ջաներ հայր ջան։ Նա ճունի նման պարտականություն։ Նրանց պարտականությունը, ինչ որ abstract խաղասիրություն է, որը գործում է բփրեշների անուն խաղացան անհասկանալի էլեմենտի հրճակագրով, այնտեղ գրված է ինչ նկատի ունեն իրենք խաղասիրություն ասելով։ Եվ քառուցողական եւ, և կիրթ ասելով այս մարտը իբրև թե ազգային անվտանգության տեսլականը գրել ռազմավարություն։ Ինքը այնտեղ ասում է, որ իրենք մերժում են քաղաքկրթությունների միջև ընդհացող կրիվը, իրենք երկխոսության կողմ են։ Քաղաքկրթությունների մեջ միջև ընդհացող կրիվը ինքը տարածաշրջանում պատերազմահարում այս բահին, երբորիք խմած վերengած քնած է։ Դու ասում ես Դա ցին կայца կա անձրևա вороտա դու ասում ես ես մերժում եմ կայца կանձրևը вороտը ես հավատում եմ արևին ես ձև եմ տալու որ արևը հիմա եթե ամբողջ տարածաշրջանը patriotism-ի մեջ է ու ադրբեջանը նման հետաքրքիր անկանխագուշակելի խայլերի է դիմել դիմելու ինքը միշտ այդպես եղել ունի турքիայի 100% աջակցությունը ի՞նչ խաղասիրության մասին է խոսքը ո՞րն է իրան սրբազան պարտականությունը Եկեղեցու պատմության ժամեր կրճատելը, ռազմահայրենասիրական ժամեր կրճատելը կրծության։ Իրանց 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 իրան, իրան շատ զբաղված են ลազարոտեի կոնվենցիայով, երեքիկին ինչ որ տենց սերական դաստիراكություն տալով։ Սրանով են զբաղված իրանք։ Մենք երկու տարիա գոռում ենք, որ մենք պետերազմական պայմաններում ենք ապրում։ Որ մեր ճամանների ցանդին Տեղ են ունենում Երևույթներ ամբողջ geokhaogakanutyann kartezը վերլուծել դրել եմ այսպես ոնց ասեմ մենակ ես չէ։ Հիմա շարունակում է, կոչ եմ։ Կոչեմ անում Շարմազանովի խոսքն այն, կոչեմ անում Հայաստանի Հանրապետության արտաքին գերատեսչության կապ հաստատել ՀԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության եւ հապկի հետ դատապարտելու Ադրբեջանի սադրիչ գործողությունները։ Մեկ ժամ առաջ է գրել պարոն Շարմազանովը այս հայտարությունը։ Կանի ժամը աշացել է, կանի ժամով է աշացել Արդգորս նախարարությունը։ Որտեղ է Արդգորս նախարարությունը։ Այն որ ասում էր՝ ո՞վ ավելի հայրենասեր, ես թե դուք, պարոն Մնացականյան։ Չգիտեմ, այսօր տեթարի թիթ, որ դուք հայրենասեր գտնվեք, ինչ որ մեկը ձեզ գերիա պահել չի թողուն, որ դուք հայրարություն անեք։ Շատ ստատուսներ տեսա, ասում ենք հապկը ինչու չի դատապարտում, հապկը սենց հապկնենց։ Եթե մենք ասում ենք անհասկանալի պատճառներ, եթե մենք չենք դատապարտում, եթե մեր ԱԳՆ-ն չի դատապարտում, մեր ԱԳՆ-ն չի կապնվում համապատասխան պրոտոկոլի համաձայն ասելու որ դատապարտեք։ Ինչի՞ ինչ որ մեկը պետքա ձեր վրա ցավա։ Հապկը եւ իԱԿ-ը ձեր մաման ու papան են։ Իրանք ворթե գրել են Հայաստանը։ Մենք պայտականություն չունենք, մենք ինքնիշքան չենք։ Իրանք պետքա ձեր պամպերսը փոխեն, դուք հələ պամպերս եք χανкнуմ, կաթիկո եք խմում շշից։ Եթե ԱԳ-ն չի կապնվում, այդ մարմինները ի՞նչ արձագանք տան։ Այսինքն սա դիվանագիտական այնպիսի հուշող քայլ անելու առիթ է։ Որ չգիտեմ, էսի ականջում պետքա քննած լնես կամ դավաճանած պետքա լինես երկիր այդ, որ դու էս արձագանքը չտաս։ Իսկ ԱԺ-ին առաջարկում եմ արտահերտ ռեժիմով հրավիրել նիստ, ընդունել Ադրբեջանի ապակառուցողական ու ռազմատնչ գործողությունները դատապարտող հայտարություն։ Նո-նո, ԱԺ-ի 2 թեկնածու ինչ որ Ստահակներ, ինչ որ Սիփանչիկը Փաշինյան, ու մեկըլ մի հատ ուրիշ մեկը, ինչ որ տես Այգեպար Գյուղում, մեկելեն չեկին են ըղել, որ երևի խրամատ են փորում կամ ինչ որ բան են անում։ Հա? Ու հետո ինչ անቺպես ասեն, sensing գնացել է վարուցանքի, էլի sensing գնացել է աշխատելու։ այդ դրություն Վիեննա-Սանտ Պետերբուրգի օրա կարկերի ճրաժարումը ոչ թե շուտ պետք է հանգեցներ նման ցողությունների։ Հիմա Շարմազանևը vaťնա, Շարմազանևը Նախկինը, եթե իրենք Ամբողջովին իրենք հետամուտ են եղել այս գործընթացում այնպիսի բանაძեւի որ, որով որով Ադրբեջանը այլ հնարավորություն չունի բացի Արցախի անկախության ակակավիճակը ճանաչելուց Դուք հասկանում եք որ Նիկոլը այդ գործընթացները աղբամանան դնել որ Նիկոլը Փուլայնի հետ է համաձայնվել որ լավրովն է մեզ այդ մասին բացատրում թե ինչի շուրջ համաձայնի ինչի շուրջ համաձայնություն տվել Նիկոլը։ Դες դուրա դալիս էսպես ապրելը։ Դուք դենք իշխանություն եք համարում։ Դուք դա համարում եք ազգային մտածելակերպ։ Դուք դուզ անվտանգ զգում եք։ Ես անվտանգ զգում եմ ի միայն որովհետև Խաչատուրովը կանգնած է այս առաջնագծին։ Արցախում առաջնագծին կանգնած են այնպիսի գեներալներ, ում հետապնդման բезբաղված Թավշա Նիկոլը եւ Նիկոլի Թավշակը Նիկը։ Անձամբ հետամուտ է եղել գեներալ Ներ Վիտալի Բալասանյանի, Լևոն Մնացականյանի, Արշավիր Ղարամյանի, Սամվել Կարապետյանի, Վայկա Բեկմանը։ Իր ամբողջ հայկական ժամանակով, ամբողջ այս տարիների ընթացքում։ Ձեր Թավշյա ազգային ժողովը իբրև թե կնի չհանձնաժողովը կազմել ապրիլյանի նկատմամբ իբրև թե զանգ չի եղել, այս չի եղել, այն չի եղել։ Բայց որ մենք քննիչ անձնաշնաժողովը պարտադրենք, որ դուք հիմա այս գործով բացեք ու մեզ բացատրեք, դուք բիլիարդ եք խաղում։ Որ ժամանակ չունեք արտա հայտելու որևէ դիկորոշում, մեր դեմ կատարված այս գործողության վերաբերյալ։ Ագնեն գնացել է բիլիարդ խաղալու, քանի ժամ անցել։ Պաշտպանության նախարարությունը, եթե որ ասում ում մեր համար անհասկանալի պատճառներ, դուք զոմբի եք։ Դուք չեք հասկանում, ինչի ադրբեջանցին հարցակում։ Խոճու ջան ջատելա ձեր ուղեղները, իսկապես ՊՆ-յում չեն հասկանում։ Թե դուք ինչ որ տենց հատուկ ծերտ համագործակցություն ունեք, թեգը թուրքերը, ձեր orthaghները խոստացել են, որ տենց բան չի լինելու ու մեկ էլ հանկարծ սընց բան աղավ։ Հա? Նացիստական Գերմանիան ուխտադրուժ կերպով հարցակվեց, այդ ինչ ուխտ են իրանք դրժել։ Ինչ ուխտ առ հասարակ, ինչ ուխտի հետ մենք գործ ունենք։ Այդ ուխտը ինչ ուղությամ բա թքում։ Կամուն հակառակ թե կամուն զուգահեռ ուղղությամբ մի հատ բացատրեք տեսնենք պնջան։ Անհասկանալի պատճառ ո՞նա։ Ալիվը միշտ է սա ա եղել։ Ալիվը դիկտատոր բռնապետ ամբողջ երկրի ռեսուրսները կերած, զխտակված օֆշորներում պահող արևմտյան մարիոնետա որին Իրանը չընդնում Ռուսաստանի դաշնությունը մի կերպ ծirpեծիանում։ Բայց եթե մենք մեր լոբինգով չենք զբաղվում, ինչի՞ պետքա կա Իրանը կամ Ռուսաստանը կա մեր շահից բխող ինչ որ քայլ անի։ Այս բռնապետը իր միակ ճանապարը, իր տնտեսական ընթացող անկումից ազատվելու coronavirus-ին չդիմակայելու, մնացած խնդիրները չկարողանալու, հա ազգային փոխրամասնությունների խնդիրները լուծելու հնարավորություն չունենալու։ Իրան մենակ այսպես է ջրի ER-sin, բահումը, Թուրքա-Իսրայելյան լոբին ու ամերիկյան փողը։ Որիշ ոչ մի բանից ինքը չունի բռնվելու, ինքը ոչ ժողովրդավարություն ունի, ինքը ոչ հավասար իրավունքներ տվող ազգային փոխրամասնություններին հասարակություն ունի, ինքը չունի քաղաքացիական հասարակություն, այնտեղ հասարակ ընդդիմություն չկա, այնտեղ ընդդիմադիր մամուլ առասարակ չկա։ Ու այս ձեր կոկոլը ինքը ձեզ ասել է որ այ այդ անասունը որի միակ փրկության միջոցը այս մեգմաջալին պատերազմ գնալն նա ինչպես որ Էրդողանի հետ այնույնը կատարվում դրա մեր Սիրիայում ու Լիբիայում այսինչ էշություներով զբաղված ինքը քիրտ գրագետ կար ու ցողական բաց եւ անկեղծ է այս բոլոր բարերը որ նշում են նա Նիկոլայ նկարագրածն է Թշնամուն ինքը հակառակորդին այդպես նկարած գրումա դա պետական դավաճանություն է սահմանվում Իսկ մեր Արցախյան նախագահները, ովքեր եւ գեներալները, ովքեր հักտել են պատերազմը, ու մորոք ինքը եղել է անդիմադիր գործիչ, ունեցել է անդիմադիր մամուլ, ունեցել է արևմտյան ֆինանսավորում, ունեցել է ներքին oligarch-ների կողմից ֆինանսավորում, ո՞նց ուզել հաճացելա, ի՞նչ ձևով, ի՞նչ կլաուզա ասես արելա, մեろんք որ ազատագրել են Արցախը, իրանք բռնապետ են Իս ալիևը բռնապետ չի։ Ու ալիևի մասին ինքը ասել է, որ ինքը ունի իր ժողովրդի լեգիտիմ մանդատը, որ պեսի ներկայացնի Ղարաբաղի ադրբեջանական համայնքի շահերը բանակցությունների սեղանի շուրջ։ Ինչու է ինքը տալիս այսքան տեղ ալիևին։ Ինչի է ինքը այսքան լավություն անում ալիևին։ Ու հետո սпасում որ ալիևը դրա դիմաց ի՞նչ լավություն է անելու։ Չի խփի առաջնագծին։ Արաชնագծի վրա շփման գծի վրա փոխադարձ կրակոցներ չլինեն, բայց փոխարենը օկտագորտի այդ խաղ ժամանակ ինժեներական տեխնիկական աշխատանքներ կատարելու և ամբողջ իր արաշնագից արժև վերելու։ Նախիջևանից ամբողջ 2000 հեկտար տարածքը իր համար թուրք-ադրբեջանական արաշնագից սարկելու ի՞նչ նկատի ունի, ինչու է նրում ձեր կոկոլը։ Ալիևը այս շփադ երկու անգամ հայտարարություններ է արել շատ ագրեսիվ ձևով։ Ինչի՞ ձեր կոկոլը չի պատասխանում Ալիևին, ինչի՞ ձեր կոկոլիկանիկը չի պատասխանում Ալիևին։ Ինչի՞ ինչ որ կոկոլի մամլո խոսնակ դուզ գալիս, էշեշ դուզ տալիս, ինչի՞ ԱԳՆ-ի խոսնակ աղջիկը դուզ գալիս, էշեշ դուզ տալիս, ինչի՞ ՊՆ-ի աղջիկ խոսնակը դուզ գալիս, էշեշ դուզ տալիս։ Սա ի՞նչ թավշա էշեշ դուզ տվող աղջիկների հավակացույցա։ No offense to you, երեք ջան, դու գլավ երեք, ընկել եք պետի քաշեք, հասկանում եմ, բայց ձեր շեֆերը Իրանք վաղուց հանձնել են խաղակի բանալիները, չե կզգում դուք ու՞մ եք ներկայացնում։ Ո՞մ եք թաքցնում ձեր յուփկեկի տակ։ Մեր դյաջերը հիմա որ arachnagիցը պահում են, բնականաբար չեմ թողել այս անասունները arachnag-ան։ Բայց ձեր կոկոլը թուլացնում է ԱԱԾ-ն, ինքը ԱԱԾ-յում լիքաեշությունները անելու, այս ամස්վա ընթացքում։ Ես ամերիկյան ֆորսագիտական հրապարակումներում արդեն կարդում եմ, որ Թրամփի լավագույն միջոցը ընտրությունները հաղթելու դա ապատերազմական գործողություններ ճավալելն է։ Իրան, Աֆغانստան թե՞ Հյուսիսային Կորեա, ո՞րն է ամենաօպտիմալը սրանցից։ Բարձվում է Իրանը ամենա ամենաօպտիմալն է։ Հնչեցնում է Իսրայելը այս հայտարարությունները։ Անցյալ երկու շաբաթների ընթացքում Արևوازն 5 պայթյուններ են տեղի ունեցել հրթիռային զարգացման, միջուկային հարստացման զարգացման ծրագրերի և, հատվածներում աշխարհագրական Թեհրանի մոտ։ Եվ ավարտս, որ ավելի շատ կարևոր է այնտեղ, բայց նաև այսօրն է պայթյուն եղել։ Եվ երեք շաբաթ շալոմ նշող Իսրայելում հսկայական ցույց է եղել անեքսիայի վերաբերյալ իրանց քրքերը, այսպես ասած, չեն ཐողում, որ հանդարտվեն։ Ես նշել եմ, քանիցս նշել եմ, որ սահմանված էր այդ, որ հու, Հուլիսի երկրորդ կեսից, ընթරාջ գնալով Պաղեստինի անեքսիային, Իսրայելը սրացելու է սրեցնել եւ այլն, եւ այլն, ինչ որ սրեցնում է Իրանի հետ կապված իրավիճակը ավտոմատ zev ավտոմատ zevով սրացնում է Արցախի շուրջ, Հայաստանի շուրջ վարվող գործընթացները եւ դրանք շատ անկանխագուշակելի են ռազմական գործողությունների առումով եւ որ քաղաքական իշխանությունը գտնվում է գերլարված կորուստներ կրող քաղաքական դիվիդենտների առումով կորուստներ կրող վիճակում, երբ որ իրենց երկրները ու Թուրքիա-Ադրբեջանի մասին է խոսքը, հսկայական բանկեր Բանկրոց թվայն բանկրոտության են գնում, փակվում են, իրենք ճունեն տնտեսություն, իրենց արտունաբերությունը անկում է ապրում, հատկապես Ադրբեջանի դեպքում նավթի գազի գների անկման շրջանում։ Եվ իրենք գնալով ավելի ինտենսիվ ճեվով նոր ռազմական համաձայնագրեր են կնքում, դառնում են իսրայելի ռազմավար ռազմավարական գործընկեր պետությունը։ Ալիևի մասին ռազմավարական գործընկեր պետություն հայտարություն նա անում Պուտինը, որի հետ նորմալ հարաբերություն ունի Փաշինյանը, որին չեն ընդունում Մոսկվայում, չեն ընդունում Կրեմլում, համանահդրական փոփոխությունների քվեարկության օրը Նավալնիան փրկվում Հմայկով։ Եթե դու տանց դուխով տղա ես, ինչի՞ դու Հմայկով ասենք Պետրոսի մոտ ես ելում Ռոբերտ Քոչարյանին կամ Սերս Սարկիսյանին որքո՞ւ Պետրոսներ հելել ղզգնած արտահայտություններ է անում, թե՞ բա օյ դուկնավալն ին ձեր բան ալիքներով ցույց եք տալիս Ռուսիայի արքինո՞վ։ Ո՞նց բանա, որ Ռուսիայի արքինը ցույց տա իր անդիմադեր խոսնակին, նա երկիները ճայնիկն է։ Դա տղայից Ռոբերտ Քոչարյանին βέρ տաղավար խոսը հետ արա։ Դե դուք ասել եք իրանք դիկտատոր բռնապետներն են, դուք սաղից ստրուկի պես եք ապրում, ձեր անվտանգությունը չգիտեմ ի՞նչ է, Արայքա Հարությունյան Ղարաբաղից որպե՞սի բյուջեի համար եսիմ ինչոր փող կպծնի, Գալիսա Նիկոլի հետ բարիշումը որ Հայտարությունյանի, Յանեմթե Արցախո մոդը աջապանված չէր, այտենց եսի حيواناتություն բաներ եք անում Ո՞նց սպասում եք, որ թուրքը այդ ساقプチճկաները չի դնում ամեն ձեր կերած աշության հետևից։ Ինքը չի մտածում, երբ է իր համար բարենպաստ, ասենք ձեր пульսը ստուգի, երբ է բարենպաստ հարցակում կատարի, երբ է բարենպաստ ինչ-որ մեկին գերի վերցնի։ Ինքը կօրուսներա կրումներ քաղաքական կյանքում։ Իրան ինտրիգա պետ, ինք պետք, ինքը պետքա դիվիդենտ շահի։ Էրդողանի ջամպը կսաղփակ էր անցյալ շփած։ Սաղ, սաղփակա։ Տնտեսությունը այնպեսի անկումա, որը լասելու չի։ Բայց ի՞նչ է իր երկրում հիմնական ազգաբնակչության մեծ մասին որոշիչ դերը որ խաղում են, է։ Այդ 21-ից 30 տարեկան այն ջահել ժողլությունն է, որ գործազուրկա չնայած ի՞նչ է իրան ցանում, այ Այս Սոֆիան դարձնում է սենս բան։ Սենտիմենտի վրա է աշխատում, սաղիч միանգամից գորժ գայլեր չգիտեմ, ի՞նչ, ինչքան սենս փչացած DNA կա մեջները, պատմական հիշողություն, միանգամից արթնացնում է, որ հանկարծ իրադեմ գայլեր ճան են, սաղ քրդերն են մեղավոր, հայրեն են, մեղավոր, հույներ են մեղավոր, հա։ Մենք ուզում ենք մեր Օսմանյան սուլտանական կայսրությունը վերակառուցել, մեր Փարքը հետ վերել եւ այլն եւ այլն, եւ աշխարհի անգլիան ցար, եվրոպան ցար, հայերը ցար, էս ինչ ցար են, ինչը մեզ չեն թողնում։ Դուք Թուրքի խասիաթը չգիտեք, անհասկանալիա պատճառները, ինչիա Թուրքը սենց բաներ անում։ Ինչորտեղ չինար են, հայտարարություններ անում, Էրդողանը երկու տարիա, կամ Ալիևը Երբ որ Էրդողանը գալիս է Բաքու եւ իրենք միասին բանակցում են նոր ռազմական արտարտված մեծ համաձայնագիր, մեծ բյուջեով, որը երբևիցե չի եղել այս երկու պետությունների համաձայնագրային ռազմական առումով համաձայնագրային պայմաններ չունեցած էներգետիկ ոլորտի համաձայնագիր եւս այնպեսի ծավալով, որը երբեք չի եղել, որտեղ հայկական լոբին պետական չի աշխատում ոչ մի ակարդակով, ինքը գալիս եւ խոսում է, այսպես ասած, սուլտանական սրտի ծավով, որիինչպես կարող Ենք, մենք մենք ղարս նախիջևան երկաթգիծ կառուցել երբոր մեր եղբայրական մեկ ազգ երկու պետություն մեր orthag ադրբեջանի հետ մենք ունենք արևտրային շրջանառություն 2.5 միլիարդ դոլարով որը իրականում կարող է լինել տարեկան 2.5 միլիարդ իսկ տարեկան ինքը իր պոտենցիալը կարող է աճացնել մինչև 15 միլիարդ սակայն ցավոք Նախիջևանը Արևելքից եւ Արևմուտքից անկլավային իրավիճակում է, այսինքն Հայաստանը չի ողնում, հա, ընդամենը մի քիչ Իրաննա խանգարում, մի քիչ ԵՍԿՈ ՄԵՆԿՈՒՄ, ու մենք չենք կարողանում, բայց մենք նպատակ ունենք, որ մինչեւ 2023 թիվը մենք այս էթերտային շրջանառության ծավալը 2.5 միլիարդից բարձրացնելու ենք 15 միլիարդի։ Այդ բարձրացնելու ձևը ինչ ինչն է լինելու, որն է լինելու հայից ճանապարհ բացի առանց նախապայմանների ցեղասպանության ճանաչման առանց բահանջատիրության առանց ոչ մի բանի հետո հային ողչաթողնելու որբեսի հայն էլ կամավոր իրան թողնի որ այդ նախիջևանի ինչ որ երկադ գծից մի քիչ այսպես անցնի հայաստանով մտնի ադրբեջան ընդգրել ադրբեջանի հետ համանե բացի Մենք պայման չենք տնում, որ Արցախի անկախությունը պետք է ճանաչվի, բայց Նիկոլը իր ազգային անվտանգության ռազմավարություն կոչված ապուշ փաստաթղթի մեջ գրում է ինքնորոշման իրավունք, ինքնորոշման իրավունքի խնդիրը չի էլ դրված։ Արցախցին իր ազգային ինքնորոշման իրավունքը Արդեն գործածել է, արդեն հանրակրվեով իր կամքը արտահայտել է։ Անկախության կարգավիճակի մասին է խոսքը, այսինքն անկախության կարգավիճակը զոհաբերելու է։ Ու ես իսկապես ցվում եմ, որ Թուրքը չի հarctակվելու այսինքն երբ որ ալիևը հայտարություններ է անում որ ինքը հարցակվելու է որ ինքը ցանկանում է իսկոննը ադրբեջանական հողեր ինչպիսիք են Զանգեզուր, Սևան, Երիվանը հետ վերել երբ որ ադրբեջանը եւ Թուրքիան միասին ստեղծում են Թուրքիայում վտարանդի արևելքյան արևմտյան ադրբեջանական հանրապետության կառավարության հիմնադրամ նշանակում պաշտոններ ելնելու այնտեղ փող լցնում մուսուլման եղբայրների նույն այի այդ բաներից գանձարաններից Ձեր համար անհասկանալի են չէ՞ թուրքը ᱥենս բաներ անում։ Անհասկանալի պատճառներով է սկատարվում։ Ցեղասպանության հետևանքները ձեր համար անհասկանալի պատճառներ են։ Ինչ որ Ղարսի Մոսկվայի պայմանագրերն են ավարտվում, եւ մենք պահանջատիրության որոշակի հայտ ունենք ներկայցնելու միջազգային հանրությանը։ Ձեզ անհասկանալիա։ Թե ինքն թուրքը հասկանում է, բայց դուք չեք հասկանում։ Այն որ Էրդողանը հայտարություն է անում, ինչու այդքան շուժ դerdցեն 2023 թիվը, որ Լոզանի համաձայնագրի հարյուրամյակը վերջանում է եւ նա պարտադրում է, որ պեսի միջազգային հանդրությունը վերանաի ամբողջ մերձավոր արևելքի ցահմանները եւ բավարարի Օսմանյան կայսրության վերարտադրումը, վերարտադրման պատճառը, որի հայտը ներկայացնում է Էրդողանը։ Անհասկանալի է, ինչի է թուրքը ցած խաղեր տալիս մեր առաջնագծին հասկանալիա թե ինչու պետքա այս էտ arachnid-ը հատած այս մի օազիկը որից դու կարող ես հասկանալ ու հետևանքները ^{*} բերես հասցնես ոչ թե 2023 թվականին վերանայվելի Լոզանի պայմանագիր Դու հասկանում ես, որ դու պետքա դա տեսանեկարահանես, լու լուսանեկարես, դու պետքա դա ներկայացնես համապատասխան ատյաններին եւ ասես, որ սա Թուրքիի էթնորացիստական քաղաքականությունն է, իր պանթուրկիստական նկարտումներն են եւ որ մենք գտնվում ենք բնաջնջման վտանգի տակ, որովհետեւ այդ բնաջնջումից ոչ ոք չպաշտպանեց ոչ քրդերին, ոչ, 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 ոչ եզդիներին, ոչ հայերին, ոչ ալևիներին, ոչ շիաներին։ Սիրիայի մասին է խոսքը, որ նույն դรามաբանությամն ու հաջորդականությամբ գնաց նման զոհաբերումների, իբրև թե Թուրքի Դրամար հատուկ լայվ արեցի, որ ես դες բոլորիդ ներկայցնեմ, թե ինչ նկատի ունի Թավշյա Իշխանության Պաշտպանության նախարարությունը անհասկանալի պատճառ ասելով։ Թե ինչ նկատի ունի Պապանձված Պրոշները կարած Արդգորց նախարարությունը Թավշյա, որ հայտարություն չի անում, համապատասխան մարմիներին չդիմում։ Թե ինչ նպատակ է հետապնդում անհասկանալի պատճառների հետևում։ Այն ազգային ժողովը, որը 89-ը ցային միաձայն ձով քվեարկում է սեփական երկրում саվանադրական կարգ տապալելու օկտին, սակայն նման առիթով ինքը չի կարողանում արտահերտ նիստի գումարվի եւ համապատասխան ճոշտ հայտարարությունը ու ուղարկի ալամ աշխարին եւ դա اني առաջին է, որովհետեւ մեր ճաման նահատվել։ Հիմա հայ օկտատերերը օտար լրացվա միջոցների տակ ինչքան էլ որ գրեն, որ Ադրբեջանն է առաջինը հատել, ո՞վ է մեզ հավատալու։ Բոլորը մեր վրացի ծաղում են այնպես, ինչպես մյուխենում, Նիկոլի վրա այսպես մած ցույց տալով, հառառում է Մամեդիարևը։ Բոլորը մեր վրացի ծաղում են, որովհետև մենք ուսացել ենք, մենք կործրել ենք արդեն այս առիթը։ Այս սրահ համար եմ լայվ արել, որ դուք հասկանաք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելը դա չի նշանակում փողոցում դմդմփու գොරալ։ Եվ կեղծ պատմություններ լսել իբրև ապրիլյանի ժամանակ Խաչատուրովը գնացել էր բիլիարդ խաղալու։ Եվ այնուհետև Խաչատուրովն է ապրիլյան հաղթանակը բերողը, եւ հիմա Խաչատուրովի worth-ին է այսօրվա հաղթանակները բերողը։ Ու որ Ձեր Թավիշը իր գլխի վրա ինչ assessment չի անի, աጺի գլխին անում, ՊՆ-ի գլխին էլ անելու։ Ու արդեն Ձեր ՊՆ-ը Թավշա հայերեն է խոսում, Սոռոսը հայերեն է խոսում Ձեր ՊՆ-ն։ Միատ աղջիկ են ሜዳն գցե, հոլիպես վռոցնում են ան բախզամ բախ։ Անհասկանալի պատճառներով Անհասկանալի պատճառը բաբոտա եղավ։ Անքաղ պետականություն երկու հացած պատերազմ անհասկանալի պատճառներով, որը դեմիլ չէք, արա։ Միաթը հենց պետք է կիրձով ձեր այդ խոսանք։ Այդ 99-ը գնացեք քնից արթնացրեք, թող լինի մի հատ կամոֆլեշակնի երկու բառ խոսատենամ, թե բարիշը լա Թուրքի հետ։ Շկանա հայերենիքի հայ գինալքաշ։ Իշքանով է համաձայնվել որ դու պետք է լռես, աջնդ պետք է լռի, քո աջն պետք է լռի։ Այդ ի՞նչ մի խաղության համաձայնագիր եք բարիշել։ Էն որ կնիկըս էս խաղության եսim գրողսով ջանդամեր գրել։ Էրդողանի կնγκան։ Ձեր թիռոմերը, էս <th>-ը պետք է պինցետով էնցի մա, կառավարականից հացել, քանը քացով հետևների խփել ու դուստշել։ Ու զզվում եմ ես ձեր այս այս երկակի երկիմաստ հիմար հայտարարություններ ձեր پرアドվին ութի։ Ապուշի չո ժողովրդավարություն քննարկող ձեր thread-ներից անիմաստ։ Յանեմ դուք փողոց եք փակել մտավորական է, գրողուսով ցավ եք։ Չկա Արցախ, չկա arachnagogi, կուր, շեշտից այսպես ասած, անվտանգություն, չկա ձեր մտավորական ոչ մի դրամաշնոր, չկա մշակույթի նախարարություն, չկա ոչ մի բան սկզբում սահմաններն է կար մրա պնդում սկզվում արևմտյան հայաստանն է պահանջում բոլորըс միաբանված ու դրա համար եթե պետքա վարչապետը մնա իշխանության ճիշտ վարչապետը հող ազատագրած վարչապետը այն վարչապետը որի վրա ադրբեջանցին մատով ցույց չի տալիս խնդում այլ տակնա լցնում ու վախում է իր ներկայությամբ խոսա ու գնում է զանգում է ու լացա լինում բոլորի մոտ լուկաշենկոյի մոտ է լացում պուտինի մոտ է լացում սերսաքսյանը լացացրել է ալիևին ու եթե ինքը պետի ըլներ վարչապետը որ մինչև այրջ լացեր սատկեր դրա համար դուք պետքա սաղդ ոչ թե դե իրամ դմ, դմդմ փու դմ, դմ, անեք այլ հասկանայիք որ եթե չկա արցախ դուք է չկակ որտեւ թուրքը գիդի իչի համար ինքը արցախի վրա գնում ինքը իչի այգեպարի վրա գրում իրամար ան հասկանալի չի պատճառը իրամար չոտքը հասկանալի է Իրամարան հասկանալի չի, ինչիゃ պետք դայաղել Սորոսականների ագենդավորականին փողեր են լցնել։ Լցնել այսպես այդը ծծ ծուֆտա մամլո միջոցներ հժների, չգիտեմ, սիվիլնետ են, աննոսուն են, այլանդակ ովը, առաջին ኤՄ-ի են, ապուշը որ նախագահականի մոտ։ Իս ցույցը մնում, որ պեսի նախագահը անմիջապես ստորագրի կամ հրիդա զգին ժողովին բլաբլաբլա։ Цը ռուշնի արեւելահայերեն բարբաջող բարբաջողլին։ Այս շուն անասուններին բերե դրդրել է ազ կազգային ժողովներ մտավորականներով դմդմփու է գොරացել արա։ Արցախյան բանակցությունից ով կողոր չի հասկանում, մտավորական չի եղավ, չոտկը այս էս։ Ոմեն ղարս մոսկվայի պայմանագիր չի հասկանում, մտավորական չի։ Ու բլիվե ցարը դոքսիրում է կես լիդերին չեք սիրում, ինքին չինա պետք নিকոլա սիրելու ապրանքա դեպելու ապրանքա։ Մի հատ նայեք մարդիկ ինչ քայլեր են անում։ Բոնթը նա գա մտնի երկիր, ասի որ Արցախյան հիմնադրում Արցախի անկախությունը պահանջում, հանի բանտեր գցի, չգիտեմ, այս արա, այն արա, ես տեր եմ կոապորինությունների։ Դոսամնադրական դատարանը չգիտեմ փոխի, ասամնադրական կարգը տապալի կող երկրի։ Սարկի ፖլիշորթո երկրի սահմանադրությունից։ Բայց ճաման Ադրբեջանի Թուրքիայից բացի սփյուրքահայ լոբին Բերանայցընթիզոլենտը կապի փագի քցենյան հայ եկեղեցին ապականի պարակտի սախքանդի բրախի արցախցիներին հաշկացրու որ իրանք ավերի լավա բերի լոքշա համակեցության պայմաններով ապրի Ղարաբաղի ադրբեջանցիների այդ որ մի միլիոն են Բաքվում վերընկած ծնցոտների մեջ Ժողովրդավար իրանց լիդերակազվիցա այսքան տարի չի կարող իրանց նորմալ պայմաններ ապահովի։ Մինչև չէ կան Ղարաբաղ չի ապրեն 150.000 հայերի հետ, այդ մի միլիոնը իրա լավ չի ցզցալու։ Բայց այդ մի միլիոնի իրավունքների համար լացալինում Ձեր Թավշակ կոկոլո կոկոլիկնի կեկել է խուճուճանտերը։ Դե բայց այնպեսի լույսում որ ընդունելի լինի Ադրբեջանի ղեկավարի համար։ Գրող ու ծեծարա։ Բੱਸ այնպես էշություն հասցողին դուք դրա մեջ փողոց կփակեք, ասեք այսինքն ձեզ լիդերը, արա։ Դուք մտավորական եք, ամենուր հելում ժողովրդավարություն, մենք ես ենք, ուզում եք են, ենայինք, ուզում եք են, մերժում եք, որտեվ գրողը ծավ։ Հող կերեք, որ մերժում եք։ Փողի մերացեք, դրա համար եք մերժել։ Ոչ մի կտել եսիմիջ մերրած ձևի չեր ապրում։ Ամեն մեկը միտեղ թամադայություն, միտեղ մամադայություն, ի՞նչ ասես չիք ստանում։ Շարք եկանք նում Ռիտա Սարգսյանի հետ նկարվել։ Հիմա հակասվում է Ռիտա Սարգսյանը սենց չի, ցենցա, ой, խոճուչ, սենց խոճուճ անած, որ ոչ մի բան սխկյանք չի արել։ Այսինչ դուսա տալի։ Գնամ ադրբեջանցի շեխիդների մամաների քրերի հետ սպիտակ հակնեմ նկարվում։ Սպիտակշոր մեկ է, է Գանդի ներատում, Գանդիզմով զբաղվելու համար ու Թուրքիայի Օսմանյան ցулտանատի անկման մասին սենց ասեմ արցունքաբեր տրակտատներ գրելով։ Ո՞նք է բանգախ զամբախ գարբաչովը հայսա մաքսիմումն ունեն։ Իրանցը վնու շատ են ավել, որ նախ եք ձեր երկիրը Նոբելյան մրցանակ կտան, քիցա հաթի commercial կանեք, հա, մեկ է լուի վյտոնի commercial կանեք, կապրե կտես։ Կամ եկեք դառնանք Մեհրիբան Ալիևայի պես, դերերը խեքնա Լեյլա Ալիևայի պես կհակնվեն գրոսեվցա, վաշոտիկը բանակի ծեկավ։ Ջանդամի Գյարին է կամ, արա։ Քոչայինի տղանն էլ հակազվեց, իրանք չեն ճառա, այլ իրանք չի գիտեմ պատերազմի իշխան, հա Խաչատուրեվը սենց, այն մեկը անենց, այն մի գեներալը անենց, այն մեկ գրողը սեփცა բարա։ Ձերսախ Թավշից ոչ մի դդուննա պաշտանել հայրենիք։ Ձերս սարսեն ثارսեն Սորոսիչնա պաշտանել հայրենիք։ Ո՞վ է իրancsից։ Այն անտեր զապը վոտերով են ռախիտաննասուն են, դան չի քզս բռնումա, զենքա բռնել է, այսօրս էս կանգնել է, էլի բան։ Երևի առաջնագիծը ինքննա պահում։ Դրանց համար հենա փողոց եք փاگել, որ ի՞նչ անեք։ Արցախյան հարցից ու ներկայությամբ լուぼй թուրք տակնա անում։ Любой ժանակ, որ այդ մարդու արած հերախոսած զանգը պատասխանում է Պուտինը ասում է հարց չկա, ախպերես, ոնց որ ասենք Էրդողանը որ զանգում է, Թրամփին ասում է հարց չկա, ախպերես։ Ու ես տենում եմ ինչ որ հայեր, դաժե որ իրեն Facebook-ում են։ Իրանք ուզում են, իրանք որոշել են, որ Թրամփը anti-globalist է, իրանք ուզում են Թրամփը վերընտրվի, որ աշխարհը փրկվի, դուկ դուկ տշածեք դուկ, դուկ միゃել կյարկի տշածեք, որտեղ դու դաժե չգիտեք իշբանա գլոբալիստը։ Դուք չգիտեք որ ո՞ Զանգում ասում ասիրիայում այսպես բանը պետք։ Ուզում եմ մտնեմ երկու շապա երկու շապա տուն 500.000 կուրդ այսպես տեղանանեմ։ Հա՞ս չկա ախպերես, ի՞նչ է պետք։ Ինձ այնց արա քո սարեսենա թե սանկցիաների տակ չկցի։ Ես էլ տենց լիդեր իմ ամար եմ ուզում։ Ձեր էդոր տենց դնում եք Թրամփ եք աջպանում, չգիտեմ ինձ գրող սեվցա որ դես թվումա որ ես իմ հասկանում, չեք հասկանում։ Ես դես այս ձեր ኤրեսին ասում եմ, դուք չեք հասկանում ինքը։ Իքնա հաստատման տերիտորիա չի քաղաքականությունը որ դուք մի երկու բան ստեից այնտեղ որոշես բիսեդի չնիջս բիսեդկաների բաների պայմաններով նստեք ամբող ամբող տենց բաներ անեք սա լուրջ հարց է սակայն մենք ունենում ենք հայրենիք կամ սաղդ հետո կսկսեք բիսեդկեքում թուրքերեն տրամպի գլուխը գովալը տենց 5 տարուց Որ չեք հասկանում, ինչ բան է geopolitikaն, այս դա չեմ ասում որպես զավեշ, չեմ ասում որ ձեր վրա չգիտեմ ինչ էս կոմենկոմ, ամեն մեկը ձեր գործի մարտնեք։ Բայց սա բիսետկա չի։ Այս խնդիրները բիսետիչնի ուправլենիայով ու չեն կատարվում։ Այստեղ առս մի քիչ համեստությունն է պետք։ Մոռացեք որ դուք ամեն մեկը դի հատի գրան մեծ եկու չգիտեմ, ի՞նչ էք։ Համեստացեք ու իսկապես վերագնահատեք ձեր արածը։ Անտեղ որ թքել եք, այդ թուքը լզեք։ Վատ իմաստով չեմ ասում։ Հերիք եղավ, այս ինչի սիրում ենք, այն ինչին չենք սիրում։ Այս մի կաթողիկոսին սիրում ենք, այն մեկին չեն սիրում։ Այն մեկին սիրում են։ Աղբերջան, քո սերը ո՞մ է, ինձ հետա քրկիրը դու՞ում ես սիրում։ Ինչ պետք է իմանամ, այդ քո սիրուց հետո ի՞նչ երեխայա ծնվում, տղա՞յա, աղջիկա՞, վիժված, սորի։ Վիժումա, ի՞նչ դեմ ինչի ալնում, աբորտանողա ի՞նչա դրանից, ի՞նչա սրանցից ծնվում։ Մի ամբողջ օր անցել է, ոչ մի հայտարարություն չկա, ոչ մի դատապարտում չկա, ոչ մեկ արտահերտ, ոչ մի նիստ, ոչ մեկ մի ժողովուրդ միաբանված ենք, մենք ես ենք, մենք են ենք Ալիև տքեմ ես քու ճակատին։ Ան ինչի՞ս է կոկոլը չի ասում ես ես քեզ կփրեմ ասֆալտին 91-ը բան, այդ ի՞նչ է պայմանավորվել։ Մտավորականն է ջան, այդ հարցի չեք ուզում՞ տակ։ Այդ ի՞նչ է պայմանավորվել Նիկոլը, որ ինքը չի ելնում, կամ ֆլաշը չի ակնում, ու չի ասում ասֆալտին կփրեմ, ծնոտդ կջարդեմ, թ կկතරեմ ուրիշին jezություններ այնքը تنس դուս տալիս այս շնաբա բա դուրս բրծուկ նախքին թալանչի չգիտեմ էս կոմ են կոմ սա գալամ աշխարը գիտի օֆշորների մասին ալիևի կոկոլըս չգիտի կոկոլըս خبار չի կամ էլ կոկոլին երևի այդ օֆշորներից փայա բաժին պտի հելնի չի ուզում այդ تنس բանանի jinx չի ուզում անի էլի այդ վիճակն է ծեր մոտ նախիններ նորեր չկան դրսի ու ներսի հայր չկան չկան ոչ մի հին ու նոր հայր կա Դու հասկանում ես ինչ բան է անկախ պետականություն Արցախի եւ դրա անվտանգության հետեւանքները մեր հասարակության զարգացման համար եւ կան նրանք ովքեր չեն հասկանում ես, ամեն ինչը, լավ, նա, լավ, այս ամենին չի։ Ո՞տեղ Թրամփը լավնա Պուտինը լավնա, այսինչի, չգիտեմ, ինչ-որս բաների մեջ են անցած։ Գեոքաղաքականությունը կոնկրետ ճշգրիտ գիտություն է, որը նշանակում է ամեն օրյան ամբողջ տերածաշ ժողանային զարգացումները իրար գումարել, իմիբերել եւ հասկանալը, թե որ պետությունը ինչպիսի բանաձևով է առաջնորդվում։ Եվ ըստ այդմ այդ ռեալ քաղաքականի հիմն վրա իրականացնել որոշակի որոշումների կոմպլեքս եւ այդ միջոցառումներով մաքսիմալ շահ ունենալ քո պետության համար, մաքսիմալ շահ։ Մենք հիմա ունենք մաքսիմալ կորուսներ։ Սա դիվանագիտական հսկայական մեծ շահ քաղելու պատուհաներ է։ Եվ մենք այսօր դա կորցրել ենք։ Իսկ ադրբեջանական քարոշ չա մեքենան քնած չի, ու աշխատում է։ ու դրա դեմ մենք ճունենք պաշտոնական հակահարված։ Որովհետև ծեր գերագույն գլխավոր հրամանատար Խամուկանուկ, այտենց։ Էս էլ էսն է, եպս մեկ tavşia օր հայաստանի կյանքից։ Մերսի որ միացաք, էս է լայվըս, էս պիսին է լայվըս։ Փաչիկներ ու վար գիշեր։